Սիրելի շրջանավարտներ, սրտանց շնորհավորում եմ ձեզ կյանքի նոր փուլ մտնելու համար։ Դուք հրաժեշտ եք տալիս դպրոցին եւ քայլ եք կատարում դեպի հասուն կյանք, երբ Հայաստանը կանգնած է պատմական մեծ փոփոխությունների շեմին, որոնք շատ շուտով դուք զգալու եք։ Դուք լինելու եք փոփոխության սերունդը, դուք ապրելու եք եւ արարելու եք մի երկրում, որն ապահովելու է ձեր արժանապատիվ կյանքը, աշխատանքն ու վաղվա օրվա հանդեպ բացարձակ վստահությունը։ Ժամանակակից մարտահրավերներին դիմակայելու համար մենք ձեզ հետ միասին կառուցելու ենք ուժեղ պետություն, իսկ ուժեղ պետության հիմքը գիտակից, կրթված ու ֆիզիկապես ուժեղ եւ ամենակարեւորը հայրենասեր երիտասարդությունն է։ Այսօր առավել քան երբևէ կա իսկական հայրենասեր լինելու, հայրենիքի հանդեպ պատասխանատվություն ստանձնելու եւ սեփական արմատներին հավատարիմ մնալու մեծ պահանջ։ Իմ կոչն է ձեր թարմ գաղափարները, էներգիան անմնացորդ ծառայեցնել մեր հայրենիքի, Հայաստանի վերածննդին եւ ուժեղացմանը։ Եղեք այն ուժը, որն իր սիրով ու նվիրումով կառաջնորդի մեր հայրենիքը դեպի նոր վերելքներ։ Առանձնահատուկ շնորհակալություն եմ հայտնում մեր մանկավարժներին, ովքեր տարիներ շարունակ ձեզ գիտելիք են փոխանցել եւ կերտել են Հայաստանի հայրենասեր ու գիտակից քաղաքացուն։ Սիրելի շրջանավարտներ, դեպի նոր կյանք, նորանոր հաղթանակներ ու մեծ փոփոխություններ։